Սոմատիկ հիվանդություն ունեցող բուժառուն, երբ որ դիմում է էսթետիկ միջամտության, բնականաբար գրագետ պլաստիկ վիրաբույժի կողմից հետազոտություններ կատարելուց հետո ստանում է մերժում, քանի որ պլաստիկ վիրաբուժության, էսթետիկ վիրաբուժության դիմող բուժառուն պետք է ինքը լինի առողջ, չունենա հակացուցումներ, իսկ էսթետիկ վիրաբուժություններ կատարելու հակացուցումները դրանք շատ են, բավականին ծավալ է։ Այսինքն, եթե տվյալ քաղաքացին մտածում է ինքը կարա չկարգավորի իր ճնշումը, սիրտանոթային համակարգը, ստամոքսալեքային տրակտը, ընդհուպ մինչև նյարդային համակարգը եւ փորձի դիմի էսթետիկ միջամտություն կատարելու համար, բնականաբար գրագետ խելացի պլաստիկ վիրաբույժի կողմից մերժում է ստանալու հետազոտվելուց հետո։ Իսկ կարող է ինքը պնդել, որ անկախ ամեն ինչից ես պետք է վիրահատվեմ։ Չեմ կարծում, թե Հայաստանի Հանրապետությունում մենք ունենք մի պլաստիկ վիրաբույժ, ով զոհ կգնա, կհամարձակվի եւ կկատարի էսթետիկ միջամտություն հակացուցում ունեցող բուժառուին։